Ստալայն, համով ջուր, պատմական աղբյուրից։ Ինչ է ուղված, հարցը սուղված է ձեզ։ Սկզբում ասում էիք, որ ընդվորում Քարոզ Արշավի ժամանակ էիք ասում, որ ձեզ համար բոլոր գերիները հավասար են և պատրաստ եք դրա համար ձեր որդուն հանձնել գերիների փոխարեն։ Հետո ասում էիք, որ գերիները մեզ կներեն, եթե ևս երկու ամիս մնան գերու կարգավիճակում։ Հետո արդեն ասում էիք, որ դեռ պետք է քննել գերի ընկնելը հանցագործություն է, թե ոչ։ Հիմա մի հատ կողմնորոշվեք և դրսում կանգնած ծնողները սպասում են ձեր պատասխանին։ Ի վերջո, ինչպիսին է ձեր դիրքորոշումը գերիների վերաբերյալ, փակված է արդյոք այդ հարցը ձեզ համար։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պան վարչապետ։ Ես այսօր եմ պատրաստին որդուն հանձնել գերիներին վերադարձի դիմաց և դեր նախընտրական Քարոզ Արշավի ընթացքում նաև միջնորդել եմ, որ ձեր քաղաքական ուժերը այդ հարցում որոշակի գործնական աջակցություն ցուցաբերեն և հիմա էլ եմ առաջարկում, որովհետև մենք այդ առաջարկը այն ժամանակ պաշտոնական ոչ պաշտոնական խողովակով արել ենք ադրբեջանական կողմին, որ ցավոք արձագանք չի գտել, որ պահին արձագանքը գտնի, դա ուժի մեջ գտնվող արձագանք է, մնացածը իմ ասացների մեջ ես այդ հարցերին տասնյակ անգամ պարզաբանում տվել եմ և ուզում եմ էլի վերահաստատել, որ այո գերեվարման ամեն դեպք պետք է հետաքննվի, ինչն է այդտեղ զարմանալի։ Ես ոչ մի զարմանալի բան չեմ տեսնում, որովհետև կլինեն գերեվարման դեպքեր, որտեղ կոնկրետ քրեաիրավական հետևանք չի լինի, կլինեն գերեվարման դեպքեր, որտեղ քրեաիրավական հետևանքներ կլինեն։ Բայց եթե ձեզ այդ իրավիճակները այդպիսի տոնայնությամբ հետաքրքիր է նրա համար, որ այստեղ են տեղասեք, վայ վերևից հրաման են տվել, որ հայրենիքը չպաշտպանեն, վերևից հրաման են տվել, որ չկրակեն, վերևից հրաման են տվել, որ գերի հանձնվեն, վերևից հրաման են տվել, որ գերեվարված ադրբեջանցիներին բաց թողեն, ով որ եթե եղել ատենց հրաման, տենց հրաման տված մարդիկ կդատվեն, բայց այդ ամեն ինչը բացարձակ իրականության հետ կապ չունի։ Մենք պարզ բան ենք ասում, ասում ենք զինվորականը ունի պարտականություններ և իրավունքներ, ինչպես մեզնից յուրաքանչյուրը։ Զենքը տրվում է զինվորականին ի պատասխանատվություն, զենք կորցնելը քրեական պատասխանատվություն է ենթադրում։ Ինչ իմ ասած բոլոր ամեն ինչը ուժի մեջ է և մենք հայտարարել ենք, հայտարարում ենք, որ ամեն օր աշխատանք է արվում գերիների վերադարձի համար, բայց դա չի նշանակում, որ վերադարձան հետաքննություն չի արվելու, իհարկե արվելու է, արվել է, արվում է և արվելու է, ինչն է տարօրինակ իմ ասացների մեջ։ Իմ միջալոց, որ ասում եք, որ ծնողները իմ հարցերի իմ պատասխանին են սպասում, ես չգիտեմ դուք այդ ծնողներին ինչքան եք ճանաչում, ես տասնյակ անգամ այդ ծնողների հետ հանդիպել եմ, տասնյակ անգամներով, դուք չեք էլ ճանաչել, չեք էլ ճանաչում, ես շատ շատերին ճանաչում եմ, ես տասնյակով հանդիպում եմ ունեցել։ Արձագանք։ Նախ, ծնողները երեկ և այսօր սպասում էին ձեզ հետ հանդիպման, չեք հանդիպում։ Երկրորդը, ես գիտեմ, որ զինծառայողներն ունեն պարտականություններ, դուք ձեր պարտականությունները գիտեք։ Եվ երրորդը, դուք մեղադրում եք 18 տարեկաններին վախենալու, չկողնորոշվելու մեջ և հետո քրեական գործեր հարուցելու սպառնալիքով եք խոսում գերիների հետ։ Բա նոյեմբերի 9-ից հետո դուք որտեղ էիք, կողմնորոշվել էիք, թեև կարող եք չպատասխանել, շատ լավ գիտենք որտեղ էիք։ Ես նոյեմբերի 9-ից հետո էլ առաջել իմ պաշտոնավարման դիրքերում եմ եղել և ոչ մի վարկյան դրանից չեմ կտրվել։ Այդ ինչ, այդ որտեղ էիք, էլի դեղին ժիգունու կանխավարկած սկսեցիք, այդ որտեղ էիք, Հայաստանի Հանրապետությունում էի։
Իմ պարտականությունները կատարելու շրջանակում, իմ ենթակայության տակ գտնվող ինստիտուտներում է, իսկ ես ում հետ կհանդիպեմ, ում հետ չեմ հանդիպի, այդ իմ որոշումն է, այդ դուք չեք որոշում, թե ես ում հետ հանդիպեմ, ում հետ չհանդիպեմ։ Իմ պարտականությունները, այո, շատ լավ գիտեմ, եւ ձեր պարտականություններն էլ շատ լավ գիտեմ, եւ ձեր թելածներն էլ շատ լավ գիտեմ, եւ ձեզ էլ շատ լավ գիտեմ։ Շրջապատում գտնվողներին է շատ լավ գիտեմ, ավելին քան դուք պատկերացնում եք։ Հարցին էլ պատասխան